Ողջունում եմ քեզ, կոլեգա։ Ողջույն, Ինչպե՞ս ես։ Շատ լավ, դու ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Դուք ինչպե՞ս եք, սիրելի յութուբասեր, մեր հայ դիտողներ։ Ո՞նց եք։ Ո՞նց է ձեր տրամադրությունը։ Մեր տրամադրությունը, ինձ թվում է, հիասքանչ է։ Արևային օր է։ Արևային օր է, ճիշտ է։ Փոքրիկ քամի կա, բայց դա մեզ չի խանգարի այսօր տրաքացնել այս լվացքի մեքենան։ Այո, սիրելի ընկերներ, դուք շատերդ մեկնաբանությունում գրել էիք, որ ուզում եք, որ մենք տրաքացնենք լվացքի մեքենա։ Ճիշտ է, ուրիշ բաներ էլ էին գրել, գրել էին տուն, Ավտո։ Այի, էլ ինչ էին գրել, ավտո, լվացքի մեքենա, լվացքի մեքենան հեսա։ Թոփ 3-ը էդ էր։ Թոփ 3-ը ճիշտ ես ասում, թոփ 3-ը էդ էր։ Սիրելի ընկերներ, բայց մենք այսօր բերել ենք այս հիանալի դաշտ լվացքի մեքենա, որպիսի տարբեր հզորության։ Անցած սերիայից միշտ մոռանում եմ այդ, բա շնորհակալ եմ, կոլեգա։ Մեր փորձարկումները, ես կարծում եմ, գնալով աճում են։ Այսինքն ի՞նչ է պետք իրանց անել։ Մտնել եւ մեկնաբանությունների բաժնում գրել, թե ինչ կուզենան, որ մենք տրաքացնենք։ Այո, սիրելի ընկերներ, անպայման գրեք, որովհետեւ մենք կարդում ենք այսօր այս շատ ծանր լվացքի մեքենան գտնվում է այս դաշտում, որ այսօր տրաքելու է։ Մի րոպե, շատ կարևոր նորություն ունեմ բոլորիդ համար։ Մի հատ խնդրում եմ նայեք այստեղ։ 75% մարդիկ նայում են մեր վիդեոները առանց մեր ալիքին բաժանորդագրվելու։ Դա ուղղակի ցավալի է։ Մենք ամեն օր գրում ենք սցենար, պատրաստվում ենք նկարահանումների, որպեսզի մեգա մասշտաբ նկարահանումներ անցկացնել, իսկ 75% մարդիկ ուղղակի բաժանորդագրված չեն Միկա Թանգյան YouTube-յան ալիքին։ Խնդրում եմ բոլորիդ, հենց հիմա իջեք, կարմիր կոճակը սարքեք մոխրագույն, բաժանորդագրվեք Միկա Թանգյան YouTube-յան ալիքին, որպեսզի մենք շատ շուտով հասնենք 200,000 բաժանորդ։ Արդեն 130,000 ունենք, մնաց 70,000։ Հենց հիմա անպայման բաժանորդագրվիր ու դառի Միկա Թանգյան YouTube-յան ալիքի բաժանորդ, որովհետև մենք ձեր հետ մի թիմ ենք ու ես իմ բոլոր բաժանորդներին հարգում, սիրում եմ, ովքեր հետևում են մեր ալիքին ու ովքեր պադյաշկա են անում։ Դրա համար դարձիր Միկա Թանգյան YouTube-յան ալիքի մի մասը, բաժանորդագրվիր։ Մենք որոշել ենք անցած սերիայից հետո, քանի որ այս լվացքի մեքենան ավելի պնդոտ է երևում, բավականին պնդոտ է երևում ու նրա այս խցիկի պահը, խնդրեմ, մեջը ժեշտ է, ինչ է։ Դրա համար մենք վերցրել ենք ամենահզոր Անցած վիդեոյի ամենահզոր պայթուցիկները։ Ապրես, անցած վիդեոյի ամենահզոր պայթուցիկները միացրել ենք իրար, այսինքն ես ու Արամը գցելու ենք արդեն երեքական։ Երեքական, միանգամից երեքական։ Միանգամից երեքական ու պա իդեի այս քո ձեռի յոհոհոները որ կան, պետք է ստիրալկեն вообще մասերի բաժանի։ Ես ակնոցներով եմ ուղղակի, սիրելի ընկերներ, աչքերս ահավոր ցավում են, բայց միացած ձեզ կբարևեմ։ Ձեզնից լայք, եկեք այս սերիայի տակ հավաքենք 20,000 լայք, որպեսզի մենք շարունակենք մեր փորձարկումները։ Եվ ի դեպ շուտով դուրս է գալու Գիշեր հոգեկան հիվանդի հետ երրորդ մասը։ Ուղղակի արի որ դու էլ ասա բաժանորդներին, որովհետև չեն հավատում, որ ինչ դժվար է դա նկարել։ Իհարկե դժվար է դա նկարելը, այդ ամեն ինչը շատ դժվար է, բայց մենք Բայց մենք այո, մենք փորձում ենք, ուղղակի ամենադժվարությունը կայանում է նրանում, որ այդ մարդու հետ պետքա կապի դուրս գալ, կարենալ գնալ իր մոտ, պայմանավորվել ու շատ երկար ժամանակ այդ մարդը կապի չի։ Դրա համար բարդություններ կան, բայց ես ձեզ փորձեմ, խոսք տամ, որ հաջորդ շաբաթ օրը այդ սերիան դուրս է գալու։ 20,000 լայք և մենք սկսում ենք։ Գնացինք։ Դե ինչ, միանգամից սկսում ենք առանց ինչ-որ ստոպերի, առանց ընդմիջումների, միանգամից սկսում ենք։ Սկսելու ենք Կարսար 4-ից, այսպիսի ոչ պակաս հզոր բաներից։ Մտածում եմ իրանց, գիտեք որտեղ գցենք, այս բանը բացենք, արի մի հատ ցույց տուր, օպերատոր, արի մի հատ ցույց տուր, այս լվացքի փոշի տեղը որ բան ես անում, այ հենց այդտեղ միանգամից գցենք այ սենց իրանց ու տեսնենք ինչ կլինի։ Մենք սենց իրան կապել ենք, որ միանգամից ավելի ուժեղ լինի։ Պատրաստ ես։ Չի, արա, արա, իմը չի վառվել, իմը չվառվավ։ Սիրելի ընկերներ, որ էլի տրաքում ա։ Ասում է, չէ, օչերդ կթողա։ Սիրելի ընկերներ, խնդրում եմ, խնդրում եմ ստեղ նայեք։ Սյո, պայթացրեց։ Ավիրեց միանգամից։ Իր առաջի միսիան կատարեց։ Տեսեք, այս կրիշկեն համարյա։ Մի հատ եկեք, արի ցույց տու, էլ ինչ կա, ինչ կա, այո, լվացքի մեքենայի մեջ։ Էս ինչ քարի կտոր է։ Որ ինքը ստաբիլիզացիա։ Հա, որ ստաբիլիզացիա լինի։ Մի խոսքով, Միկա Թանգյան YouTube-յան ալիքում կարող եք տեսնել նաև ինչ կա լվացքի մեքենայի մեջ։ Հիմա ես առաջարկում եմ, մենք ծուխը ակտիվացնենք։ Ծուխը ակտիվացնենք հենց հիմա։ Մի հատ սիրունություն իրար հետ միասին զգանք, դրա համար այս մասը կարանք սենց թեթև ծածկենք։ Դե ինչ, առաջինը ծխերից անենք այս ծուխը։ Իմ շաշկա։ Վարի։ Շատ բարի։ Չի պայթի, դրա համար կարանք հեռու չեկանք։ Հուսանք չի պայթի։ Մի խոսքով, սիրելի ընկերներ, նարնջագույնը։ Նարնջագույն գույնը։ Օ, բայց մի քիչ հետ գնանք, ահա որ հոտա, բայց սիրուն է, երևի։ Հա, ինչ կասեք, սիրուն է, եթե սիրուն է մեկնաբանություններում գրեք սիրուն է։ Թե փակենք, հələ փորձի, փորձի։ Նարնջագույն լվացքի մեքենա, պատրաստ ես բացեմ։ Հա։ Օր, օր, օր։ Օ, սիրուն է, չէ՞։ Սիրուն է ու ոնց որ չի պրծնում, հա։ Պրծիլ, հա։ Մի խոսքով, սիրելի ընկերներ, դուք լայքեք այս վիդեոն անպայման։ 20,000 լայք մի քիչ դժվար ենք հավաքում։ Այո, շատ։ Բայց ինձ թող Էս ինչ է, ինչ պայթյունի ձեներ փոքրիկ։ Բայց ինձ թվում է, որ մի քիչ վիզ դնենք, այսինքն վիզ դնենք, հաստատ կկարողանանք 20,000 հավաքենք, որովհետև ինչքան շատ լայք ենք հավաքում, հետևաբար այդքան կոնտենտը ավելի է լավանում, ավելի բաներ։ Մեր էքսպերիմենտները գնալով հետաքրքրանալու են միանշանակ։ Լսի, շատերը նաև գրել են, ինչու եք սպիտակ խալաթներով։ Բա փորձարկում էքսպերիմենտ ենք անում, պրոֆեսոր ենք, պրոֆեսիոնալ ենք, դրա համար է սպիտակ խալաթով ենք։ Էսի բժշկական խալաթ չի, էսի էքսպերիմենտատորի խալաթ է։ Այո, այո, միանշանակ։ Օհոհո։ Սա յոհոհոն չի։ Յոհոհոն դեռ չի։ Այո, սա յոհոհոյի տղան է։ Սա յոհոհոյի տղան է։ Իսկ ինչ ա նշանակում, որ եթե յոհոհոյի տղան է, ուրեմն իր հորից պալյուբոմու մի բան ժառանգել է։ Ինձ թվում է, մենք հիմա սա գցելու ենք այս կլորակի մեջ ու այս դուռը այսպես փակենք։ Ու մի քիչ, այո, մի քիչ ավելի հեռանանք, որովհետև չես կարող ասես ինչ կարա լինի։ Բայց ահա որ ուժեղ տրաքոցի ձայն ա գալիս, սիրելի ընկերներ, ուզում եմ ձեզ ասեմ, դուք երևի ես չեք լսում, որտեվ ես պետլիչկի վրա ես։ Շամոիզոլյացիա։ Այո, կա, բայց ահա որ ուժեղ գմփոցի ձայն ա։ GoPro-ն կա, GoPro-ն գրում ա, դու պատրաստ ես։ Այո։ Սիրելի ընկերներ, ամեն ինչ հատուկ կոնտենտի համար։ Թռանք, թռանք, սիրելի ընկերներ, մի քիչ էլ հեռու։ Սա գլուշի տանելու։ Ուրը սորև։ Էս ինչ կոտ։ Ուրը սարև չկա սենց բան։ Սիրելի ընկերներ, էս ինչ էր։ Էս ինչ էր։ Սա դեռ յոհոհոն չէր։ Դուք Էս ինչ էր։ Ամբողջ դաշտը, ամբողջ դաշտը հենց հիմա մի հատ Ես շոկի մեջ եմ։ Ծանր քարը ոնց տրաքացրեց։ Welcome to the universe. Մի հատ խնդրում եմ ստեղնենք։ Ու էսի յոհոհոն չէր, ինչ անենք մենք հիմա, որ էլ տրաքացնենք։ Էլ ինչ, էս ինչ, օրա, Ծակը։ Էսի են կլորներ, թե չէ։ Հա, բառաբան ա։ Էսի բառաբաններ։ Օրա, էս ինչ Օպերատորը հիմա շոկի մեջ։ Սիրելի ինչ կատարվեց։ Ես երդվում եմ, չէի հավատում, որ կար այս ընդամենը այս Նկարահանության առաջ մի կան հարցներ, բայց կտրաքցնես յոհոհոն, ասում եմ յոհոհոն ո՞րն է, առաջինը կտրաքցնի։ Ես չէի հավատում, իրոք չէի հավատում, որ սենց պայթյուն կլինի, ահա որ էր սա ընկերներ, սիրելի ընկերներ, սա իրոք Սիրելի ընկերներ, լվացքի մեքենան, ինչպես տեսնում եք, Հլնդե, հլնդե օպերատոր, մինչև այնտեղ գցել է։ Մինչև այնտեղ Դուռը։ Դուռը չնկարեց։ Կողովս, մի քանի բան կողովս Արա թռավ իմ անցավ։ կողովը, ես երդվում եմ, մտածում էի, որ պետք չէ այդքան հեռու գնալ։ Խնդրում եմ մի հատ ստեղ նայեք։ Էսի կարելի է այսենց անել։ Բաժանորդագրվիր Միկա Թանգյան YouTube-յան ալիքին։ Շտապ։ Ժողովուրդ, ահավոր է, երդվում եմ, ահավոր է։ Սիրելի ընկերներ, ամբողջ դաշտով մեր լվացքի մեքենայի մասնիկներն ա, հեսա օրինակի համար, խնդրեմ։ Ուրեմն Ariston ֆիրմայի լվացքի մեքենան խորտ չենք տալ։ Այո, այդքան էլ պինդ չի։ Մարդ, ես կարող եմ պայթուցիկ լինի ջեմը։ Հա, գցես լվացքի տեղը, չէ՞։ Հա։ Տրաքացնես։ Ես հիմա ինչ եմ առաջարկում, քանի որ սրանից հետո մի հատ ավելի հզորը կա, առաջարկում եմ, որ այս ամեն ինչը հավաքենք, իրար վրա դնենք ու այդ ամենահզորով փորձենք պայթեցնենք։ Հասավ ամենալարված պահը, չնայած այն պահը մենք չհասցրեցինք շատ հեռու թռնենք։ Ահա որ անսպասելի պահեր ու մենք չհասցրեցինք հետ փախնենք շատ ու ամբողջ դաշտով այդ ասկոլոչնիները թռան ուղղակի։ Փառք Աստծու, հա, փառք Աստծու, որ մեզ տենց ասոբի բան չեղավ։ Ես քեզ ուզում եմ շնորհավորեմ էքսպերիմենտի ստացվելու հետ կապված, որովհետև ի սկզբանե ես չէի հավատում, որ էքսպերիմենտը կստացվի, բայց ինչպես տեսնում եք, ամեն ինչ ստացվեց։ Ուրեմն օպերատորին համոզեցինք, որ մի քիչ ավելի մոտիկանա, հեսա, այսենց դրել ենք ամենաներքևում այս յոհոհոները, այսենց դնում ենք այստեղ, վառենք, դե ինչ մնացել է հեսա, ու այսենց կռիշկով ծածկենք։ Արի անենք դա միասին։ Մինչև 3, 2, 1։ Մի հատը մենակ եղավ։ Մաման ծաղկաման։ Ինչ արեց յոհոհոն։ Յոհոհոն, դուք պատկերացնում եք, եթե մենք յոհոհոն դնեինք։ Էդ ինչ գմփոց էր։ Բայց ահա որ վալնա տվեց, սիրելի ընկերներ։ Հա, վալնան հենց զգացի ես։ Ես կոնկրետ զգացի, պրամ սիրտը սկսեց ավելի արագ խփել։ Յոհո, մի գնեք, տունը մի փորձեք պայթացնել։ Դե ինչ սիրելի ընկերներ, ձեզ հետ էր Միկան, Արամը և լվացքի մեքենան, ձեր լայքին արժանի վիդեո։ Անպայման հենց հիմա իջիր բաժանորդագրվիր ու սպասիր նմանատիպ պայթուցիկ կոնտենտի։ Էսի չի պայթի, չէ՞։ Էսի հուսանք չի պայթի, սա ուղղակի սենց կրակ ա անում։ Սիրելի ընկերներ, ամեն ինչ հատուկ ձեր համար, նաև մեր Instagram-ների և Telegram-ի լինքը նկարագրությունների բաժնում, այնտեղ էլ բաժանորդագրվեք, իրոք բոմբ կոնտենտ ա, ես ուղղակի Ես ուղղակի հպարտանում եմ, որ Միկա Թանգյան YouTube-յան ալիքը կարողանում է նմանատիպ կոնտենտ արտադրի ու հանձնի ձեր դատին։ Ճիշտ եմ։ Տեսնվենք մյուս շաբաթ։ Կտեսնվենք մյուս շաբաթ օրը։ Հաջողություն։